Milani Politehniki հետ, ու մենք ձեռնա պատմաշակութային ժառանգության պահպանության մենք պետք է ասենք ինքը ժամանակի մեջ արել է և այդ իմաստով կարող ենք շատ աշխար է պատմաշակութային ժառանգության պահպանության խնդիրների շուրջ։ Մեզ հաճախ քննադատում են հուշարձանների պահպանության ոլորտի հետ կապված խնդիրների շուրջ, որոնք անշուշտ առկա են դաշտում և ժամանակի մեջ իրենք պետք է լուծում ստանան ինչին և նպատակված են այդ ծրագրերը։ Առաջին հերթին դա կադրերի խնդիրն է, այսինքն կադրերը բոլոր օղակներում պատմամշակութային ժառանգության պահպանության, դա սկսած նախագծող, վերականգնող, աշխեք, ուղակի ուրեմն տարբեր ուրեմն վերականգնողական աշխատանքներ կատարել, որմնանկարներ, ուրեմն տարբեր մշակութային իրեր, արժեքներ եւ այլն, այսինքն բոլոր մակարդակների, չեմ ասում, որ մինչեւ անցյալ տարի մենք նույնիսկ չունենք մագիստրոսական կուրս ճարտարագիտական համալսարան, շատ մի կարևոր հանգամանք, այսինքն մի կողմից կրթական խնդիրները, այսինքն համապատասխան կրթական գործընթացը մարդիկ չէին անցնում և որի պատճառով, և մենք ունենում ենք հետագայում տարբեր կարգի խնդիրներ։ Խնդիրներից մեկ այն էր, որ մենք օրինակ լիարժեք նախագծեր ստանալու միշտ խնդիր ունենք մասնագետների ոչ բավարար պատրաստության պատճառով։ Երկրորդ խնդիրը այն է, որ մեր օրենքը, որը որ և կարգերը պատմամշակութային ժառանգության պահպանության, որոնք իդեպ ասեմ եղել են ժամանակին և առաջադեմ և նաև բավականին լիարժեք են, այսօր փոքրինչ վերանայման խնդիրներ ունեն ժամանակակից պայմաններում, և այդ օրենսդրական դաշտի վերանայումը խիստ կարևոր է։ Ես բազմիցս ասել եմ, որ ամենամեծ բացերից մեկը այդտեղ հենց պատմամշակութային ժառանգության պահպանության ուրեմն խնդիրների լուծման ուղղված տեսչության առկայությունն է, տեսչություն, որը կունենա համապատասխան լծակ ճիշտ պահին արձագանքելու բոլոր խնդիրներին, այլ ոչ թե միջնորդված արձագանք ունենալու։ Այսինքն սա մի հարց է, շատ պետք է պարզեցված և ավելի հպանցիկ դառնա ամբողջ գործընթացը այն մարդկանց համար, ովքեր ցանկություն ունեն վերականգնել հուշարձաններ։ Հիմա բավականին բարդացված ընթացակարգ է, բարդացված այն պատճառով, որ մենք ունենք հարակից տարբեր կարգյալ խնդիրներ, քաղաքաշնական և այլն, և դրա պատճառով փորձում ենք այնուամենայնիվ այդ բարդ ճանապարհի ընթացքում փորձել ապահովագրել պատմամշակութային ժառանգությունը, բայց այդ ամենը պետք է ուրեմն վերանայվի, և առաջին հատվածով ես արդեն հանգիստ եմ, որտեվ ինստիտուցիոնալ բոլոր այս օղակները արդեն գրեթե կայացած են ի շնորհիվ, ի պատիվ հայ իտալական ծրագրի, այն ուրեմն դրամաշնորի, որը մենք ստացանք Իտալիայի կառավարության կողմից և որի ըստ էության ամփոփումն է այս այսօրվա կոնֆերանսը, և նաև այն հիանալի ուրեմն կատալոգը, որը այսօր տպագրված է, մեզ ներկայացված է, այդ բոլոր ընթացակարգերը, այդ բոլոր ուրեմն բաղադրիչները ծրագրին ներկայացնում է, դա և վերականգնում է, և կադրերի պատրաստումն է, և այդ վերականգնողական կենտրոնի տեխնիկական ապահովման խնդիրն է, որտեվ այդ սարքավորումները ևս խնդիրներ են, և այլն, և այլն։ Այսինքն կարծես թե այդ ինստիտուցիոնալ մասով մենք այսօր հիմքերը դրեցինք այս ծրագրի շրջանակներում, օրենսդրական դաշտի վրա մենք աշխատում ենք, և կարծում ենք, որ մոտ ժամանակներս փաթեթային ամբողջական փոփոխությունները և օրենքի և համապատասխան կարգերի մեջ մենք կներկայացնենք կառավարություն, և դրանից հետո արդեն կարող ենք լիարժեք ասենք, որ մենք բոլոր հիմքերը ստեղծենք, հիմա արդեն այլևս ամեն ինչը արդեն կախված կլինի այն անդատներից, անձնավորություններից, որոնք ներգրաված կլինեն այդ գործընթացները։ Սա շատ կարևոր, և մենք պատահական չի, որ այսօր բոլորս եկել ենք արժևորելու այս հայտալական ծրագիրը, պատահական չի, որ մեզ հետ այսօր միացել են մեր գործընկերները տարածաշրջանի հարևան երկրներից, որտեղ կարծում եմ, որ այս համագործակցությունը այն կարգ է, որ չեմ կարծում, որ շատ երկրները մատիպ համագործակցություն ունեն, և մոտ օրերս ես պատրաստում եմ Իտալիայի կառավարության հետ հանդիպում ունեմ Իտալիայի մշակույթի նախարարի հետ, այնուհետև հանդիպումների արտգործ նախարարությունում, որտեղ որ մենք բանակցելու ենք ծրագրի շարունակականության մասին։ Ծրագրի շարունակականությունը վերաբերվելու է հուշարձանների վերականգնման ուրեմն համատեղ կենտրոնի ստեղծմանը, որտեղ որ
ուրեմն փորձականություն կանցնեն բոլոր նախագծերը, մասնագիտական բարձր մակարդակի փորձականություն կանցնեն բոլոր նախագծերը, տեղեկատվական կենտրոն կլինի այն բոլոր մարդկանց համար, ովքեր ներգրաված են մասնավոր հատվածի հատկապես այդ գործընթացներում, եւ խորհրդատվություններ կտրվի, ուրեմն համապատասխան օժանդակություն կտրվի, միայն թե շատ ավելի մարդիկ ներգրավեն այս գործընթացներում։ Ով ասում չի տրվում, բայց այն ինչ որ տալիս են իտալացիները, մենք չենք կարող, իտալացիները վերապատրաստում են մեր կադրերը, իտալացիները մագիստրոսական կուրսը ապահովում են համապատասխան կրթական ձեռնարկներով, իրենք սարքավորներ են ներմուծում, այսինքն լաբորատորիաներ են ստեղծում, այսինքն ինչքան է Մեկ ու կես միլիոն եվրո էր 2 տարիների համար, որի շրջանակներում 9 ուղղություններով ծրագրեր իրականացվեցին, դրանք և վերականգնողական աշխատանքներն էին հուշարձանների վրա, և նախագծման աշխատանքները, և տարբեր լաբորատորիաների ստեղծումը, որոնք ստեղծվեցին և ուրեմն Էրեբունի պատմամշակութային արգելոց թանգարանում, և պատմության դանգարանում, և Հայաստանի ազգային թանգարանում, ինչ աշխեկների համար համապատասխան կուրսն է, ուսուցողական տուրեր մասնագետների համար, որոնք վերապատրաստվում էին Իտալիայում, մագիստրոսական կուրսի բացում Հայաստանում, մի խոսքով ինքը կարծես թե բոլոր այսպես բացակայող օղակները այս ծրագիրը փակեց։ Ես պատմամշակութային, ուրեմն Միկոյանի արձանը դեռ դրված չի, պատմամշակութային դեռ եւս ժառանգություն չի, այսօր մենք խոսում ենք պատմամշակութային ժառանգության մասին։